հազարին արորինը սունհինգի այս օրերին Հայաստանում շարունակվում է էներգետիկ ճգնաժամը։ Բնակարաններում օրեկան տրվում է 2 ժամ էլեկտրաէներգիա, շենքերի միջև էլեկտրալարերի իսկական սարդոստայն է հյուսված։ Դրանք այսպես կոչված ձախ հաղորդալարերն են, որոնք լույս են գողանում հիվանդանոցներից, հացի արտադրամասերից կամ տրամվայների հավաքակայաններից։ Ձախ լույսի հետ իշխանությունը չի կարող կռիվ տալ, այն անվճար է։ Հայ էներգոյի տվյալներով բնակչությունը վճարում է միայն սպառած էլեկտրաէներգիայի 8% դիմաց։ 8 միլիարդ դրամի է հասնում էլեկտրաէներգիայի դիմաց բնակչության պարտքը։ 1998-ի փետրվարի 17-ին Հայաստանի ռամկավարները հայտարարում են, որ կպաշտպանեն նախագահի պաշտոնակատար Ռոբերտ Քոչարյանի թեկնածությունը նախագահի արտահերտ ընտրություններում։ Քոչարյանը ռամկավարներին խոստացել է ապահովել արդար ընտրություններ։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Միշել Լեգրան 1998-ի այսօրն անձամբ է գովազդում այստեղ արտադրվող Քաստել գարեջուրը։ Սա հայ ֆրանսիական համատեղ ձեռնարկության կարծես թե ապագա ունեցող առաջին արտադրանքներից է։ Արտահանումը կստացվի եւ արդեն շատ տեղերից կան առաջարկներ, շատ երկրներից հետաքրքրված են։ Նույն օրը ազգային ժողովի փոխնախագահ է դառնում Յուրի Բաղշյանը, նա փոխարինում է 2 շաբաթ առաջ հեռացած հրաշական Կարապետ Ռուբինյանին։ Արա Սահակյանի տեղին հավակնում են Արթուր Բաղդասարյանն ու Ալբերտ Բազեյանը։ Բաղդասարյանն ասում է, որ զիջում է իր տեղը Բազեյանին։ Անկեղծ ասած, պատրաստ չէի առաջադրման եւ այսպես իրավիճակային լուծում էր սա։ Այս մեկ ամսվա ընթացքում ուշ փոփոխություններ իհարկե չեն դնելու եւ չեն կարող լինել։ Նախագահի պաշտոնակատար Ռոբերտ Քոչարյանը 1998-ի փետրվարի 17-ին խոստովանում է, որ արդարընտրություններ անցկացնելու համար Հայաստանում խնդիրներ կան, սակայն կառավարությունը փորձելու է իրենից կախված ամեն ինչ անել, որ լինեն իրոք հավասար պայմաններ եւ լինեն արդար ընտրություններ։ Եվ շատ մեծ դեր պիտի խաղաք հենց դուք վերագողները, ստեղծելով այն մթնոլորտը, երբ որ ամեն մեկը զգա ուղղակի, որ յուրաքանչյուր անարդարությունը գործում է իրեն դեմ։ Հանրապետության գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանին 1999-ի փետրվարի 17-ին ազգային ժողովում ջերմ ընդունելություն չէր սպասվում։ Մարդն եկել էր խորհրդարանից ստանալու Վանո Սիրադեղյանին քրեական պատասխանատվության ենթարկելու իրավունքը։ Երկրապարները պատրաստ են հանձնել Սիրադեղյանին։ Մինչ այդ Քոչարյանը սպառնացել էր, որ չհանձնելու դեպքում կցրի խորհրդարանը։ Վերջինս քվեարկում է հանձնելու օգտին։ Դրանից հետո անդիմադիր Դավիթ Շահնազարյանն առաջարկում է ստեղծել Քոչարյանի պաշտոնակությունը նախապատրաստող ժամանակավոր հանձնաժողով։ Եվ դիտմամբ քվեարկությունից հետո հանդես եկա առաջարկով, որպեսզի խուսափեմ իշխանության կողմից երկու հարցերը իրար շահ կապելու արդեն սովորույթ դառած այդ ոլորտից։ Ինչ է կարծում։ Հերձումը ցույց կտա։ 1999-ի այսօրն առաջին անգամ պաշտոնապես խոսվում է Ալեքսանդր Թամանյանի նախագծած հյուսիսային պողոտան կյանքի կոչելու մասին։ Ես առաջին անգամ հյուսիսային պողոտայի մասին, այդ խնդրի մասին լսել եմ 1955 թվին, երբ դեռ դպրոցական է եւ երաժշտի ճարտարապետ դառնում։ Հայտարարված է նախագծերի մրցույթ, 3 նախագիծ կա, որոնցից 2-ը նախատեսում են Պողոտայի տեղում գտնվող 150 տարվա պատմություն ունեցող տների լիովին կամ մասնակի ոչնչացում, իսկ մեկն էլ գտել էր ձևը դրանք պահպանելու։ Հյուսիսային Պողոտա կոչված տա, ուրեմն հասկացողության տարածքը դա Երևանի, բուն Երևանի միակ պահպանված, գոնե մի քիչ ամբողջականորեն արտահայտված հուշարձանային գոտին է, եւ հյուսիսային Պողոտան նախ եւ առաջ կառուցելուց առաջ պետք է պարզել ընդհանրապես այսօր այս նոր ժամանակաշրջանում այդպիսի բացվածք, այդպիսի կառուցապատում ինչ հետևանքներ կունենա եւ ընդհանրապես անհրաժեշտ է Երևանին, թե ոչ։ 2000-ի փետրվարի 17-ին Փարիզից Երևան է բերվում Զորավար Անդրանիկի աճյունը, սա նրան Հայաստանում վերահուղարկավորելու 3-րդ փորձն էր, այս անգամ արդեն հաջող։ Օզանյանը մահացել էր 75 տարի առաջ Ամերիկայի Ֆրեզնո քաղաքում։ Բոլորիս մոտ երկակի զգացմունք է, երկակի ուզմունք է եւ ուրախության եւ պահի մեջ իհարկե ակնածանքի եւ երկյուղացության։ Մինչև Երաբլուրում ուղարկավորման բուն օրը, փետրվարի 20-ը, աճյունը կտեղադրվի օպերայի շենքում վերջին հրաժեշտի համար։ 2006-ի այսօրը գործարար պատգամավոր Գագիկ Ծառուկյանը խորհրդարանում հայտարարում է, որ վերադառնում է ակտիվ օրենսդրական աշխատանքի։ Նա խորհրդարանում էր հայտնվել մարդու իրավունքների պաշտպանի ընտրությանը մասնակցելու համար։
2011-ի այսօրը ոստիկանները Գյումրիում թույլ չեն տալիս վրացական պետհամարանիչներով ավտոմեքենաներին ավտոերթով անցնել Երևան կառավարության շենքի մոտ նախատեսված բողոքի ակցիային մասնակցելու համար։ Փաստացի ապօրինություններ ճանապարհը փակվել են ոստիկանության կողմից, գլխավոր պողոտան կապտար եղավ մարդիկային կառավարմանի գնալ։ Պատգամավոր Ստեփան Սաֆարյանը դիմում է խորհրդարանի ղեկավար Հովիկ Աբրահամյանին ճանապարհը բացելու համար, սակայն վերջինս ոչնչով օգնել չի կարող։ 2012-ի փետրվարի 17-ին արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանն անհետ է համարում այն լուրերը, թե ինքը մտադիր է լքել հարազատ օրինաց երկիր կուսակցությունը։ Բազմիցս ասել եմ եւ կրկնում եմ, որ Արտուր Բաղդասարյանը իմ ընկերն է, ես կանգնած եմ իր կողքին եւ միասին գնալու ենք առաջ։